վաճառվում է 2002 թվականի արտադրության Subaru Impreza RS։ Գույնը արծաթափայլ մետալիկ, վազքը 145 000 կիլոմետր։ Փոխանցումատուփը մեխանիկական, շարժիչը 2.5 լիտր աշխատանքային ծավալով բենզինային, քարշակման համակարգը լիաքարշակ, ղեկը ձախակողմյան, մեքենան համալրված է ABS, Cruise Control և հակաառևանգման համակարգերով, մեքենան ունի վարորդի և ուղևորի նստելատեղերի կարգավորում, ղեկի կարգավորում, էլեկտրակառավարվող հայելիներ, հակամառախուղային լուսարձակներ, ալյումինե սկավառակներ, անվտանգության բարձիկներ, կոնդիցիոներ, հիդրավլիկ ղեկ, էլեկտրակառավարվող ապակիներ, մկեցված ապակիներ, CD մագնիտոֆոն, կենտրոնական փական և հետևի տեսադաշտի տեսախցիկ։ Մեքենան նաև ունի հետևի քարշակի լրացուցիչ դիֆերենցիալ, շարժիչը նախատեսված է նաև գազով աշխատելու համար։ Գինը 4900 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 099 00 50 80։